Ելք փաստորեն չկա։ Ավելի ճիշտ կա, բայց այն Նիկոլ Փաշինյանի կառավարությունը չէ, ոչ էլ Արամ Զավենի Սարգսյանի հանգստացնող ու զգացմունքային ելույթները, ոչ էլ նույնիսկ Արտակ Զեյնալյանի իրավական գիտելիքներն ու փորձառությունը։ Ելքը լուսավոր Հայաստանն է միայն։ Նկատի ունեմ այս անունով կուսակցությունը, ոչ թե նպատակը։ Այսինքն լուսավոր Հայաստան կուսակցության գրասենյակում մի օր նստել են Էդմոն Մարուկյանի գլխավորությամբ ու սկսել մտածել. «Լավ, ինչ անենք, որ Հայաստանը վերջապես դառնա լուսավոր»։ Հավանաբար Հայկ Գոնջորյանը հայտարարել է, իսկ ինչու ենք մենք անհանգստանում այս հարցով։ Շնորհակալություն Փաշինյան Նիկոլ։ Մարուկյանը գուցե մեղմ ժպտացել է ու պատասխանել, թե գիտես Հայկ, այ եթե մենք չլինեինք Նիկոլ Փաշինյանի կողքին, նա չէր կարող հաղթել։ Հայկն էլ հասկացել է, որ իրականում այդպես չէ, ու դիմում է գրել լուսավոր Հայաստանից դուրս գալու։ Թե ինչ կանի լուսավոր Հայաստանն առանց Հայկ Գոնջորյանի, Էդմոն Մարուկյանն ավելի լավ կիմանա։ Թե ինչ կանի Հայկ Գոնջորյանն առանց լուսավոր Հայաստանի, Նիկոլ Փաշինյանն ավելի լավ կիմանա։ Այստեղ կարևորն այն է, թե ինչ կանի լուսավոր Հայաստանն առհասարակ։ Բանն այն է, որ այս կուսակցության, օրինակ վարչապետի թեկնածուն Նիկոլ Փաշինյանն է։ Ճիշտ է, մարդիկ հայտարարում են, որ իրենք Փաշինյանի կառավարության ընդդիմություն են դինելու։ Երևանի քաղաքապետի թեկնածուն էլ Արտակ Զեյնալյանն էր, որը բոլորովին այլ կուսակցությունից է ու ևս չի հավատում, որ լուսավոր Հայաստան տանող ճանապարհի տեղը միայն Էդմոն Մարուկյանը գիտի։ Այսինքն երկրում երկու կարևոր պաշտոնի, մեկը ամենակարևորի թեկնածուն, առանձին լուսավոր Հայաստանը չունի։ Առաջադրել են, սատարել են այլ ուժերի թեկնածուներին ու այս ռեսուրսով էլ, ավելի ճիշտ ռեսուրսի բացակայությամբ, գնում են դեպի լուսավոր Հայաստան։ Ավելին, առաջարկում են հետևել իրենց։ Չի բացառվում, որ Մարուկյանը մի բան գիտի, ինչը ոչ մեկս չգիտենք, դե օրինակ լավ լապտերների խանութի տեղ։ Կամ ինչպես առաջադրել վարչապետի թեկնածու մեկին, ում հետո պետք է ընդդիմություն լինել։ Ամեն դեպքում լուսավոր Հայաստանում լավ երիտասարդներ կան, ռեմարկ կարդացած, արևմուտքում շատ եղած, եղած, տեսած, սովորած։ Ճիշտ է, սովորելն ուրիշ բան է, գործելը բոլորովին այլ։ Եթե նույնը լիներ, լուսավոր Հայաստանի վարչապետի թեկնածու էլ կունենար, քաղաքապետի էլ, շենքի լիազորի էլ, սեղանի թամադայի էլ։ Հիմա չունի, միայն նպատակ ունի։ Ամեն դեպքում լույսը, նույնիսկ լուսավոր Հայաստանում, խավարի մեջ են գտնվում։